նաև հետևյալը պետք է ասեմ, որ նախկինում չեմ ասել, պաշտպանության բանակը 283 կիլոմետր պաշտպանության հատված է ունեցել։ Եվ այդ 283 կիլոմետրի մեծ մասը ինքը պահել է։ Մխրճումը եղել է աջ հատվածում, այնտեղ, որտեղ որ պետք է լիներ համագործակցություն պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամիավորումների նկատմամբ։ Եթե ՊԲ-ն հրամանատարը որոշում է ընդունում եւ նրա որոշումը հաստատում է գլխավոր շտաբը կամ Արցախի Հանրապետության նախագահը, իսկ ՊԲ-ի եւ աջ հատվածի համար պատասխանատուն Հայաստանի Հանրապետության ղեկավարությունն է, թող ձենները կտրեն, և այլևս չասեմ, որ բանակը իրենք են, բանակը ոտնահարել։